Ֆիլտրների մեջ հաջորդ խումբը pixelate խումբն է, որը աշխատում է pixelների հետ և տալիս է նրանց տարբեր հետաքրքիր էֆեկտներ, կոնկրետ ազդեցություն ունենալով pixelների կառուցվածքների վրա։ Այս առաջին ֆիլտրը, որը մտնում է pixelate ֆիլտրի մենյուի մեջ, color half tone։ Color half tone-ը ունի radius pixelների maximal եւ ունի screen angles degrees աշչաններ։ Սա ազդում է կանալների վրա, ունի 4 կանալ, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ։ Եվ եթե մենք հիմա սեղմենք OK, դուք կտեսնեք, որ այստեղ այդ channel-ները, որը մենք օգտագործում ենք, այդ ալգորիթմը ստեղծում է pixel-ներ, այսինքն, եթե մենք հիմա վերադառնանք մեր նկարին եւ բացենք նորից այս մեր ֆիլտրը, ապա այս բոլոր pixel-ները, որոնք իրենց ներկայացնում են ուղանկյուններ կամ քառակուսիներ, նրանք վեր են ածվում շրջանների այս ֆիլտրի օգնությամբ։ Եթե մենք հիմա ռադիուսը նրանց տանք, օրինակ 100, եւ channel-ները դուք տեսնում եք ամեն մեկի գույները, օրինակ կարող ենք իջացնել սարքին 2 RGB գույներին, 5, ընդհանրեն 50, եւ այս channel-ը տանք 1, տանք հիմա OK, դուք կտեսնեք, թե ինչ տիպի էֆեկտ մենք կարող ենք ստանալ։ Այստեղ ամեն մի էլիպսը դա RGB channel-ների էֆեկտներն են։ Եթե մենք փակենք, բացենք, դուք կարող եք տեսնել, որ այստեղ օրինակ կանաչ եւ կապուտ գույներից ստեղծվում են այս գույները եւ մենք ստանում ենք հետաքրքիր էֆեկտներ։ Հաջորդ ֆիլտրը pixelate ֆիլտրների մեջ, դա crystallize-ն է, որը ստեղծում է կրիստալներ pixel-ներից, և մենք նկարից կարող ենք այդ էֆեկտը տալով ստեղծենք, վերածենք pixel-ները կրիստալների ձևերի, այսինքն նրանց ֆորմաների։ Եթե մենք տանք Alt Ctrl F, դուք կտեսնեք, որ մենք անթատ կրկնում ենք այդ էֆեկտը և կարող է ստացվի հետաքրքիր էֆեկտ մեր նկարում։ Մյուս էֆեկտը դա facet-ն է, որը աշխատում է pixel-ների հետ, եւ այժմ դուք տեսնում եք, թե այդ էֆեկտը ինչ տիպի էֆեկտ է առաջացնում մեր նկարում, ստեղծելով հատուկ տիպի pixel-ներ։ Նրանից ներքև մենք ունենք fragment, որը ֆրագմենտացիա է անում մեր pixel-ները։ Այժմ դուք կարող եք տեսնել, որ այն բաժանում է մասերի։ Մյուս էֆեկտը mezzotint-ն է, որը այս կետերը, pixel-ները վերածում, դուք տեսնում եք կետերի ալգորիթմով կամ գծերի։ Այստեղ նաև մենք կարող ենք ստեղծել stroke-եր, կարճ, միջին և երկար ստրոկեր։ Եթե մենք հիմա տանք էֆեկտը, դուք կտեսնեք ինչ էֆեկտ մենք կարող ենք ստանալ։ Հաջորդ էֆեկտը դա մոզայկան է, մոզայիկ, որը մենք ունենք այդ ուղանկյունների չափերը, և մենք օրինակ ցանկացած նկարից կարող ենք ստեղծել խճանկարային նկար։ Եվ վերջինը ունենք pointillize, որը այս մեր pixel-ները ստեղծում է cell-եր, այսինքն վանդակներ, և մենք մեր նկարից կարող ենք տալ այսպիսի էֆեկտ։ Սա ֆիլտրների մեջ pixelite էֆեկտներն են, որոնք փոխում են pixel-ների
երկրաչափական ձևերը։